Արագածոտնի մարզի Արագած և Հարակից գյուղերի բնակիչներն առավոտյան կրկին բողոքի ցույցի էին դուրս եկել՝ մեկ պահանջով՝ դադարեցնել Գեղարոտ գետի վրա գործող երկու հեկերի շահագործումը։ Բնակիչները ամիսներ շարունակ պնդում են, թե հեկերի պատճառով խախտվել է գետի բնականոն հունը, որի ակունքում քիմիական վնասական տարրեր կան։ Ըստ գյուղացիների, նախկինում գետն իր հունով իջնելիս ինքնամաքրվում էր, ջուրն օգտագործում էին ոռոգման համար, իսկ հիմա ողջ բերքը չորանում է։ Համարքը տտեսնում քանդեցին, էդի ջեպքիրա, որ դրա վրեն չեն կարա, էդ ով է, էդ բա փոխվել է, կառավարությունը փոխվել է, ուրա, ուրա էդ կառավարությունը, ուրա, ինչի չեր է, գյուղի մեջ այսեն ջանգա, նկարեք տեսեք ինչ է կատարվում, բուսականությունը չորացրա, կարտոշկեն չիլնում, ծորենը չիլնում, խոդի բանն էլ է կտրվի։ Բնակիչներից մեկն էլ առաջարկեց ուղեկցել այն վայրը, որտեղ հատվում են իրենց պնդմամբ ինքնամաքրված և հեկի խողովակներից իջած ջրերը։ Անցած անգամ, որ եկան, մոնիթորինգի այդ ներգացուցիչներ եկան, հանձնաժողովը ժողովրդական, ստեղից էլ են վերցրել, ընդեղից էլ են վերցրել։ Ես ջուրը վերցնելուց հետո հենց տեղում թթվանյութունը իրենք նայել են, ասել են, սրան մենք էլ բան չունենք ասելու։ Բայց մինչ այսօր այդ ոչ մի հատ տվյալ մեզ չեն հասցրել։ Չգիտենք այդ ում մոտա գնացել, մենք տեղական իշխանություններին դիմել ենք, թե տվյալները մեզ տվեք, ոչ մեկի մոտ ասում են մեզ չի հասել։ Ու չգիտենք թե ում համար են արել, եթե տեղական իշխանությունը ու ժողովուրդը չգիտի ինչա։ Հանկարծ բողոքողներն անսպասելի որոշում կայացրին՝ իրենց անմիջական միջամտությամբ դադարեցնել հեկերի շահագործումը։ Սի պլատինը քանդել, ջուրը հունով կա, մեր վնասի պատճառով, ամեն ինչը արդեն հասել է գագաթնակետին, էլ տեղ չկա։ Այս ձեր վերջնական քայլն է, հա՞ս։ Վերջնական քայլն է, հունը փոխել, կեսերը կանգնացնել։ Վտանգավոր չի, ինչ որ ուզում։ Վտանգ չկա, մենք վտանգի մեջ ենք արդեն։ Ամբողջ այս լեռի 6-7 գյուղը վտանգի մեջ է։ Դիտեղ տան, եթե չէ տեղ տան, մեզի տեղավորեն ուրիշ տեղ, գնանք ապրենք։ Գնում ենք ազատ դաշտի մեջով, ջրի հոնը փոխին, գցին կանալը, գեսը կանգառնի ու մեր խիղճը հանգիստ կան, մեր կառավարության խիղճն էլ հանգիստ կան մեր։ Ունե ուզում եք արեստական ուժով, ձեր ուժով ազատ դաշտերով, որը մեր համայնքի տրամադրության տակն է, այդտեղ խովեքս կվատը բացի, ջուրը լցենք, հիմնական առուն, հիմնական առվով կա հասնի մեր։ Մոտ մեկ ժաման ցույցի մասնակիցներն արդեն ծովի մակերևույթից մոտ 3000 մետր բարձրության վրա էին։ Ընդայն փողը կուտակին, մարդել կա կապեք չունի, որ ուր երեխուն օրվա հատի փողը։ Հենց այստեղ էլ պարզաբանեցին, ինչ են պատրաստվում անել։ Նրանց ծրագիրը հետևյալն էր. հեկի ամբարտակի կողքին մեծ փոսփորել, փոխել գետի հունը, որ խողովակ ջուր չմտնի։ Քիչ անց ժամանեցին ոստիկանները։ Մեզ առաջարկում ենք, նախարարը կանչելա, եկեք ինձ մոտ, խոսենք, պայմանավորվենք բանը, հեկերի փակման համար։ Ու դու մենք մեր գործողությունը շարունակում ենք, շո։ Դուք մենք ենք ընդունում։ Ոստիկանը։ Ոստիկանն էլ ասում է, ես չեմ թույլատրում։ Իրանց ոչ բան չեն կրում, հանգիստ է, որ տրակտորը թոմմդնի, բացի հունը ծուրը քաշի կնա։ Ես Երևանից անպայման կապը պահպանելու եմ ձեր հետ։ Գյուղացիները համաձայնեցին, սակայն չհրաժարվեցին իրենց մտադրությունից։ Քիչ անց էլ մոտեցավ տրակտորը։ Այս ընթացքում ժամանեց մարզի ինդերքի և բնապահպանության տեսչության պետը։ Գիտենք, որ կա հանձնաժողով միջ գերատեսչական վերցնում են նմուշարումներ են անում, դերևս էլի շարունակվել են, հասկանալու խնդիրը ինչումն է, այսինքն ջրի որակի փոփոխություն կա, երբանից է, ինչն է պատճառը։ Շատ չանցած էլ մի քանի բնակիչ նկատեցին, տրակտորն արդեն վտանգավոր գոտում է, կյանքին վտանգ է սպառնում, հնարավոր է բլուրը փլվեր, եթե դա էլ չլիներ, գետի հունը փոխելիս տրակտորը կմնար ջրի հոսքի տակ։ Ոստիկաններն էլ հայտնեցին, եթե գյուղացիներն իրենց գործողությունների արդյունքում գույք վնասեն, պատասխանատվության են ենթարկվելու։ Արդյունքում տարածքի ոստիկանության տարածքային բաժնի պետի և բնակիչների միջև թեժ վեճ սկսվեց։Ի վերջո Երևանից զանգ ստացան, նախարարը հայտնել է, ամեն ինչ պետք է լինի օրենքի սահմաններում, աշխատանքային խումբ է ձևավորվել, որը հնարավորինս սեղմ ժամկետում հստակ պատասխաններ կտա։ Գյուղացիները համաձայնեցին այսօրվա ակցիան դադարեցնել, սակայն տեխնիկան այստեղ թողեցին, եթե ոչինչ չձեռնարկեն, կրկին կանցնեն իրենց ծրագրերի իրագործմանը։